Երեկ Փաշինյանը ասեց եկեղեցիները չուլանի են վերածվել։ Տեսել եք այդ։ Չեմ պատկերացնում։ Ոչ, ես եկեղեցում արդեն ապրում եմ Թումանյան բանավանը, ազնվության տենց բան չկա։ Մեր եկեղեցին շատ ընտիր եկեղեցի է։ Չգիտեմ ինքը ինչ է ասել, բայց տենց բան չկա։ Թումանյան բանավանա կոչվում, համի Թումանյան քաղաք։ Մենք ունենք եկեղեցի, մեզ մա մի սրբություն է, մեր եկեղեցին ազնվության։ Ոչ մեկին չափ չկա, ով ինչ ուզում է գրում է այս հեռախոսները, եւ երիտասարդները ինչ են տենում, չգիտեմ, որ մենք այն, ես 50 թիվ եմ, 75 տարեկան եմ։ Շատ բաներ միջով ենք անցել, սովել ենք դել ամեն ինչ, բայց այս վիճակը մենք չենք տեսել ազնվության։ Փաշինյանն ինչ ուզում է, այն էլ ասում է, ես շատ գիտեմ։ Փաշինյանը ասաց եկեղեցիները Վայ, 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 այդ ցավը տանեմ, այդ վրախի, վրախի ձեր ցավը տանեմ։ Փաշինյանը ասաց եկեղեցիները չուլանի են վերածվել։ Այդպիսի եկեղեցի գիտեք։ Դե մեր երկիրը այդքան հարուստ չի, հնարավորություններն այդքան ի վիճակի չեն էլի, որ ամեն ինչի ուշադիր լինեն, այնքան մենք պակաս պռատ բան ունենք։ Մենք հարգում ենք եկեղեցին, գնահատում ենք ավանդությունները, այնուամենայնիվ հնարավորությունը մենք պետք է հետ նայենք մեր երկրի կառուցվածքը, մեր իրավիճակը։ Տարածքով մեկ-մեկ ասում են մենք Եվրոխորհուրդ ենք մտնում, այնպես չի, որ Եվրոխորհուրդ մտնելու համար շատ մեծ տարածքներ եւ ամեն ինչ։ Շատ բաներում դեռ մենք հետ ենք մնում, անելիքներ կա։ Փառք Աստծո, ինչ որ լավ բաներ անում են, մենք էլ խավարը քննադատելու փոխարեն ամենքս մի մոմ պետք է վառենք, չի կարելի ամեն ինչին դժգոհություններ հայտնել։ Անմակարդակ զրույցներ անում էլի։ Տգիտության մարմնացում էր առաջին կարգ, չի կարելի առաջ դեմքը մանավանդ եկեղեցու հանդեպ պիտի հարգանք ունենա էլի։ Ընտրել եմ, բայց խի ընտրեցի, էլի չորս ձեռով խի ընտրեցի։ Ընտրված է, բայց մի գործ չի անում։ Վсё։ Կեղտի հիմա ասամ էլի, որ կեղտ ամեր ասած։ Թող իրանք մաքրի տան, բայց ճիշտ չի, որ տենց խոսան տելևիզորում։ Մենք կարծիք ունենք Փաշինյանի ընդհանրապես, որ իմաստը իրա։ Չգիտեմ ինչ ա մտածում էս կյանքի մասին, մեր ձորի մասին հենց։ Տենում ենք շատ կներեք, էս ճամփա ման ենք արի նեգրի, հնդկի, որ էս ժանանի, որ դա քաղաքի մեջ էլի, պետք է սենց չլի։ Թող թանկն էլի, բայց լավն էլի։ Եկեղեցիներն է մեզ պահում, պաշտպանում։ Մոգնում ենք, աղոթում ենք, թե լավի համար, թե վատի համար։ Ես ճիշտ ասած տեղից չեմ, ես Մոսկվայից եմ եկել հյուր, բայց չեմ էլ նայել այդ։ Սխալ ասել։ Այդպիսի եկեղեցի տեսել եք դուք։ Ես չեմ տեսել։ Ես չեմ տեսել, որ ասեմ։ Պետք է տեսնեմ իմ աչքով։ Նոր ասեմ, չուլանի են վերածվել, թե էլ է իրոք լավ շքեղ եկեղեցիա, որ մարդիկ գնում են, մոմ են վառում։ Այսինքն դուք չուլանի վերածված եկեղեցի չեք տեսել։ Չէ, ես մեր եկեղեցին եմ գնում ստեղ։ Ու ինձ շատ դուր է գալի, ամեն ինչը նորմալ, մաքուր, շատ լավն է։ Մեր մոտինը, Նարեկինը, այս Նարեկ եկե։ Ուրիշ չգիտեմ, ցավը տանեմ, ինչ ասեմ։ Երեկ Փաշինյանը ասեց եկեղեցիները չուլանի են վերածվել։ Դուք չուլանի վերածված եկեղեցի գիտեք։ Ես դա չեմ հասկանում, չէ։ Այդ որ եկեղեցին ա չուլանի վերածվել, չգիտեմ։ Ես այդքան գնում եմ չուլանի վերածված եկեղեցի տեղած չեմ։ Թե իրանց գեղը կա եկեղեցինի, որ չուլանի են վերածել, չգիտեմ։ Չեմ գնացել դենի վրա։ Բայց մեր քշտի եկեղեցինին շատ լավ վիճակում են։ Ինչ կասեք, Փաշինյանը երեկ ասեց եկեղեցիները։ Հա, նրան մտալ մի բրախ կոր չի։ Մի բան նկատած կլի վրասել է, բայց ես չգիտեմ այս։ Չեմ լսել, չեմ էլ ուզում, աղջիկ ջան, բայց թող էլի։ Մենք այդ տարիքներից մեծա չենք կարա պատասխանենք։ Փաշինյանը երեկ ասեց եկեղեցիները չուլանի են վերածվել, ինչ կասեք։ Իհարկե, որ ժողովուրդը արդեն էլ պարապատ չի իմանում ինչ անի, գնում են, ես իմ չգիտեմ, Բայց պետք չի, որ պետք չի, պետք եկեղեցին չի։ է չուլանի, դուք այդպիսի եկեղեցի գիտեք։ Տենց եկեղեցի կա, ես էլ չգիտեմ։ Ես չեմ տեսել, չգիտեմ։ Մեր եկեղեցիները շատ մաքուր եկեղեցիներ։ Եկեղեցիներն ակուրատնի են, պետք ալում գնում ենք։ Կան, կան եկեղեցի, մեր կշտին չկա։ Ես միշտ այստեղ եմ գնացել, այս եկեղեցին լավ է, էլ է վիճակը, չգիտեմ այս ջան։ Փաշինյանին ես միշտ պաշտել եմ ու պաշտպանում եմ։ Նա շատ, եթե թողան աշխատի, շատ լավ կաշխատի։ Բայց չեն թողում, անընդհատ իրա կողքի մարդիկ էլ իրա թշնամի են։ Եկեղեցիները չուլանի են վերածվել։ Դուք այդպիսի եկեղեցի գիտեք։ Չէ, մեր Օձունում ընտիր եկեղեցի ունենք, շատ նորմալ վիճակում, Ամեն ինչ լավ, պատարագները նորմալ։ Երեկ Փաշինյանը ասեց, չուլանի են վերածվել եկեղեցիները։ Դուք էդպիսի եկեղեցի։ Չեմ լսել, չեմ հետևում, ճիշտն ասած։ Ես այդպես բան, ոչ մի բան չգիտեմ։ Ոչ մի բան։ Կարծեմ ճիշտ ասում։ Հա։ Այո։ Որ եկեղեցին եք տեսել չուլանի վերածվել։ Ես եկեղեցի չեմ գնում։ Բա ինչ գիտեք։ Դե ասում են, հավատում եմ։ Էլ բան ասեմ։ Հերիք էլի։ Չէ, հերիք, այդքանը հերիք է։ Երեկ Փաշինյանը ասեց, չուլանի վերածված եկեղեցիներ ունենք։ Այդպիսի եկեղեցի տեսել եք։ Չէ, ազուր չէ։ Ես չեմ տեսել, առաջի անգամ եմ լսում։ Ոչ մի բան вообще ես նրան էլ ութի չեմ լսում։ Ինձ հետաքրքիր չի։